Աղորդման Հովանավոր Կոնան մարզասրահ Կոնան բոդիբիլդինգի եւ ֆիթնեսի մարզասրահ Այստեղ մարզվելու են գալիս բոլորը անկախ սեռից եւ տարիքից Իսկ այժմ Կոնան մարզասրահը ներկայանում է Նորովի Այստեղ արդեն գործում է բասկամարտի երիտասարդական ասոցիացիան որտեղ պարապմունքներն անց են կացվում Հայաստանի եւ Ռուսաստանի չեմպիոն ճանաչված մարզիչների կողմից Սրահը հագեցած է Հայաստանում նմանը չունեցող բասկամարտի հատուկ մարզասարքերով պրոֆեսիոնալ սարքեր սանիտարահիգենիկ պայմաններ, մերսման սրահներ, այս ամենի շնորհիվ ձեր մարզումները կդառնան ոչ միայն հաճելի, այլև օգտակար։ Դրավակայությունն էր մեր մարզիչների եւ սաների ձեռքբերումները բազմաթիվ առաջնություններում։ Կոնան, ձեր առողջության եւ երկարակեցության գրավականը։ Երևանդ Քոչար 19 կոտորակի։ Արտյոմ Սիմոնյան, միջազգային կարգի սպորտի վարպետ, Հայաստանի 8-ակի չեմպիոն, 1998 թվականի Եվրոպայի արծաթե մեդալակիր, 1999 թվականի աշխարհի գավաթի բրոնզե մեդալակիր, USB-ի վարկածով պրոֆեսիոնալ բրոնզկամարտի չեմպիոն։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Այսուհետ ես ձեր ուշադրությանը կներկայացնեմ օլիմպիական եւ ոչ օլիմպիական մարզաձևերից հարվածներ, հնարքներ, գծումներ, գրեթե ամեն ինչ։ Ուզում եմ նշել, որ այս պահին ես գտնում եմ օլիմպիական հերթափոխի հանրապետական ուսումնարանում եւ իմ հյուրն է նախկինում պրոֆեսիոնալ բրոնզկամարտիկ, միջազգային կարգի սպորտի վարպետ Արտյոմ Սիմոնյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ շատ հետաքրքիր է պրոֆեսիոնալ բրոնզկամարտում եւ սիրողական բրոնզկամարտում ինչպիսի կանգնվածքներ կան, ինչպիսի հնարքներ կան, ինչպիսի հարվածներ Խնդրում եմ մի փոքր դրանց մասին ինձ պատմեմ։ Երեք տեսակի կանգնվածներ կան՝ աջակողմյան, ձախակողմյան եւ ուղղահայաց։ Լավ կլինի անցնենք հարվածներին, ուղղահայաց հարվածներին, ուղիղ հարվածներին եւ կողային հարվածներին եւ նաեւ սովորեցնենք մեր հեռուստադիտողներին այն մարդկանց, որոնք ցանկանում են զբաղվել բրոնզկամարտով եւ նաեւ զբաղվում են այն երիտասարդները բրոնզկամարտով, ավելի մասնագիտական մոտենանք այս հարցին։ Ինձ Խնդրում եմ սովորեցրեք որպես մասնագետ, որպես միջազգային կարգի սպորտի վարպետ եւ որպես նախկինում պրոֆեսիոնալ բրոնզկամարտիկ ուղիղ հարվածը։ Ինչպես է կատարում ուղիղ հարվածը։ Եվ քայլը եւ նաեւ ձեռքի շարժը։ Ուրեմն ձեռքերը պետքա վերևում լինի հավաքված։ Այսինքն երկու ձեռքը հավասար պետք է լինի։ Հավասար։ Դե մարդը հավասարապահում, մարդը մի քիչ առաջապահում, դա նայած ում ոնց հարմար այդ պահին։ Մարզման ընթացքում ես պետք է վարպետանամ։ Հա, եթե վարպետ։ Այսինքն Սկզբից երբ որ շարունակում եմ յուրաքանչյուր մարզիկ ունենում է իր ոճը բրոնզկամարտ։ Ոճը արդեն փոխվում է։ Կանգնած դիրքը ոճը, այո։ Ես պետք է լինեմ հավասար դիրք։ Հավասար։ Այս կանգնվածքը կոչվում է աջ կանգնվածք։ Աջակողմյա կանգնվածք։ Եկեք անցնենք ուղիղ հարվածներին։ Ինչպիսի ուղիղ հարվածներ կան։ Ուղիղ հարվածները նման ուղիղ։ Այսինքն ձախ ձեռքով։ Ձախ ձեռքով ուղիղ եւ քայլով։ Կարամ պերից խփեմ, կարամ քայլով անեմ։ Այսինքն հարված հասցնել տեղից, տեղից հարված հասցնելը դա նշանակում է այն ժամանակ, երբ որ հակառակորդը գտնում է մոտիկ տարածության մեջ, այո, մոտիկ տարածության մեջ, երբ որ մենք գտնում ենք, դուք աջ ձեռքի հարված եք հասցնում, ձախ ձեռքի հարված եք հասցնում, այո։ Ինչպիսի պաշտպանություն ես պետք է օգտագործեմ այդ հարվածից։ Պաշտպանություն կարող ենք կատարել ձեռքով, այո, փոքր մարմինը ետանելով, անցում։ Շատ գեղեցիկ է, երբ որ բրոնզկամարտի միջոցառումների ժամանակ, մրցաշարերի ժամանակ դուք նկատում եք հարվածից անցումներ եւ հակահարվածներ։ Այս պահին եկեք քայլով հարվածը ցույց տվեք, ինչպիսին է կատարում քայլով հարվածը։ Այսինքն քայլ, անպայման պետք է քայլ կատարեմ։ Եթե հա, հակառակորդը հերոյ է, ուրեմն ես պետք է քայլով մոտիկանամ, որ հարվածը հասնի տեղ։ Հարվածը անպայման պետք է հասնի։ Այո։ Այնուհետև աջ կողմի հարված, աջ ձեռքի հարված։ Այս ձեռքից կարող է տեղից հարվածել, կարող է փոքր քայլով հարվածել։ Ինձ համար անչափ հետաքրքիր է, երբ որ դուք աջ ոտքի հարված եք հասցնում, ոտքը անմիջապես պատտվում է։ Ես կխնդրեմ, որպեսզի դա ցույց տաք, եւ շատ ժամանակ մարզիկները հարված են հասցնում առանց ոտքը պատտելու։ Չէ, սխալա, որտեղ հիմնական աջ ոտքի հարվածը գալիս է ներքևից։ Այսինքն ամբողջ ուժը Կոնքը պետքա փռաստենք, որ հարվածը։ Այո, պատուժ լինի։ Պատուտի ժամանակ անընդհատ պետքա հարվածը փոխանցվի հակառակ։ Կանգնեք, ես ցույց տամ,
Եթե սենս խփեմ առանց ֆռաստելու, հարվածի մեջ ուժ չկա իսկ։ Նայեք, փորձում եմ հարվածը ֆռաստելով, արդեն ընդհանուր հարվածի մեջ ուժ կա։ Անցնենք մյուս հարվածներին։ Ինձ համար կարևոր է հարված ծաղ ձեռքով, այնուհետև հարվածից անցում, անցում։ Ինչպես է կատարում այդ անցումը։ Ես փորձեմ հարված հասցնել։ Փոքր ծունգս ծալում եմ եւ մարմնով նստում եմ առաջ։ Միաժամանակ դա կատարվում է, այո, հարվածի հետ հարվածի ընթացքում։ Ես փորձեմ հարված հասցնել։ Բարձրեք դեմքում։ Այո, ես որ փորձեմ, փոք։ Անմիջապես նստում եմ ծնկներից վրա, ծնկի վրա, այո, մի փոքր թեկելով աչքը։ Այնուհետև աջ ձեռքով հարված եք հասցնում ինձ։ Կողային հարված։ Ուղի հարված։ Այո, փորձենք այս հարվածը սովորել։ Եթե մարզիկները գտնում են հերրու տարածությունում, հարվածը ինչպես է տեղ հասնում։ Ենթադրենք ես քեզանից հերրու եմ։ Դե հերրու եք, ուրեմն մանր քայլ։ Անպայման ես պետք է քայլ կատարեմ, որպեսզի հարվածս հասցնեմ տեղ։ Ճիշտ է։ Հարվածում են, հարված կատարում եւ հա կարված եմ անում։ Իսկ անցում, միայն այս անցումն է։ Գոյություն ունի մի անցում այս հարվածից։ Այդ հարվածից հա մի անցում։ Ընդամենը մեկ անցում։ Իսկ հակահարված մեկ հակահարվածն է, միայն այս ձեռքով է հակահարված, չեն կարող ծաղ ձեռքով հակահարված ասել։ Խնդրում եմ փորձեք։ Աջը։ Ծաղ ձեռքի հարված եմ հասցնում։ Օփ, եւ ծաղով հակահարված։ Դիմավորում եք հակառակորդին ծաղ ձեռքով, որով այն ինքա հարված։ Այո։ Թույլատրելի է։ Այո, ամբողջովին։ Ունեն աջով, փորձենք մի հատ աջով, ու կփեք։ Աջ ձեռքի դեպքում ես անպայման պետք է փոխեմ ինք կանգնած դիրքը։ Այսինքն ես կարող եմ կանգնել ծաղ կանգնվածքով եւ հարված հասցնել ծաղ ձեռքով։ Հարված եք, ես փորձեմ տեսեք։ Մի փոքր նստում եմ ծնկներից վրա, կրկին ոտը պտույտով։ Պարտադիր ամեն հարվածից հետո պետք է ոտը անպայման պետք է ոտը ոտքի պտույտը։ Հարվածի հիմնական ուժը եւ արագությունը սա հետևի ոտից է գալիս։ Ես ուզում եմ մեր հեռուստադիտողներին ցանոթացնել, որ Միացյալ Նահանգներում մեր պրոֆեսիոնալ մարզիկ Արտյոմ Սիմոնյանը հաղթել է 12 ռաունդ անոնց միավորների առավելությամբ հաղթել է մեքսիկացի մարզիկին մի փոքր այդ մենամարտից։ Ուրեմն 2005 թվականներ ես արդեն տասնյակի մեջ էի, լավագույն տասնյակ։ Տասնյակի մեջ։ Դե պետք է արդեն Ամերիկայի գոտին գոտու համար մասնակցեի։ Ուրեմն մեքսիկացի Ռաֆայել Գուտիերեսի հետ էի, որը կրվող բռնսկամարտիկ էր, դե ես էլ սիրում եմ տեխնիկապես փախնել, խփել, ամեն ինչ էլ կատարում եմ։ Ուրեմն կոնֆերանսի ժամանակ այս բռնսկամարտիկը ինձ ասեց, որ տղա էս, արի կանգնենք իրար հետ կրվենք։ Այսինքն կոնֆերանսի ժամանակ։ Կոնֆերանսի ժամանակ ինձ ասեց, չէ, մենամարտի համար, ասեց, ես գիտեմ դու տեխնիկապես բռնսկամարտիկ ես, ուզում եմ որ դու կանգնես իմ հետ կրվես։ Ես էլ ասեցի համաձայն եմ, արի կանգնեմ, բոյի ժամանակ կտեսնեմ։ Ես իրան իր ձևով, իր կռիվ անելով ես իրան հաղթեցի։ Միավորների առավելությամբ։ Միավորների, հա, մեծ առավելությամբ։ Բավականին մեծ առավելություն ունի միավորները։ Բոլոր դատավորները տվել էին ինձ։ Ինչպիսի մենամարտ է իրան սկսվում։ Հիմնականում ի՞նչ հարվածներ էին։ Հիմնականում աշխատում էին միջին տարածությամբ, մոտիկ տարածության մենամարտ էր գնում։ Միջին եւ մոտիկ տարածության համար։ Իս մոտիկ տարածությունում անցում է հակահարվածների, այո, հակահարվածների շարանի կարելի ասել։ Շարանների, սերիաների շարաններ եմ կատարում։ Հիմնականում որովայնից է սկսվում հարվածը։ Կարամ վերևից գլխից սկսեմ, որովայնից ավարտեմ, որովայնից սկսեմ գլխից ավարտեմ։ Ինձ համար հետաքրքիր է այն վտանգավոր հարվածը, երբ որ դեմքին չդիպչելով մարզիկը արժանանում է նոկաուտ։ Այսինքն հարված է ստանում եւ կորցնում է իր դիտակցությունը։ Դե հիմնական տակի հարվածն է։ Որովայնի հարվածն է։ Որովայնի, այո։ Այսինքն հարվածը անպայման պետք է դիպչի որովայնի։ Անպայման, անպայման։ Անպայման պետք է դիպչի։ Մոտս է դի փռաստ։ Նույն կանգնվածքով, այո։ Մոտից տարածությունը դիցան տարիս այս հարվածը։ Եվ շատ հետաքրքիր է ծաղ ձեռքի հարվածը, երբ որ դիպչում է լյարդին։ Շատ ժամանակ ինձ նկատել են, որ հակառակորդը կանգնելով աչակողմյա կանգնվածք աջ ձեռքի ուղի հարված հասցնելով բացում է լյարդը։ Լյարդը, այո, բացման ընթացքում հասնում ենք ստեղ եւ հարված հասնում ենք հասնել լյարդը հարվածներ։ Ինձ համար հետաքրքիր է ինչպիսի օրենքներ են գործում սիրողական բռնսկամարտում։ Խնդրում եմ մի փոքր բացատրեք, որտեղ է թույլատրում հարվածներ հասնել։
Թույլատրում եք, որ կատեգից ներքև հարվածներ։ Ոչ, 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 հարվածները հասցնում ենք այստեղից, դեմքից, այո։ Դեմքից եւ միջև քորի այս մասը տալ։ Այո։ Այսինքն նկատելի մասը։ Նկատելի մասը, այո։ Արտաքին տեսքը, մարմինը, մի խոսքով։ Այո, այո։ Եմ միայն ձեռքերով, երկու ձեռքերով։ Ինչով է տարբերում սիրողական բռնսկամարտը պրոֆեսիոնալ բռնսկամարտով, միայն ռաունդներով։ Չէ, մի քիչ պրոֆեսիոնալ բռնսկամարտը տարբերվում է նրանով, որ այնտեղ դիմացկանությունը եւ աշխատանքը քիչ տարբեր է։ Այսինքն ավելի բարձր է։ Ավելի բարձր է, որտեղ 12 ռաունդ պետք է մենամարտես, սիրողական բռնսկամարտում տևում է 3 ռաունդ, 3 րոպե, իսկ 12 ռաունդ 3 րոպե, արդեն դա դժվար է։ Իսկ ենթադրենք, ինչ որ մեկը սիրողական բռնսկամարտիկ է եւ ցանկանում է փոխել դառնալ պրոֆեսիոնալ բռնսկամարտիկ, 3 ռաունդ տանոց մենամարտից անմիջապես հետո ինքը միանգամից մասնակցում է 12 ռաունդ տանոց մենամարտի։ Ոչ։ Ուրեմն պրոֆեսիոնալ բռնսկամարտ, եթե մտնում ես պրոֆեսիոնալ բռնսկամարտ, պարտադիր պետք է 4 ռաունդը դու մասնակցես։ Եվ 4 ռաունդ տանոց մենամարտում դու պետք է արդյունքի հասնես, այնուհետեւ փոխես։ Չէ, կապ չունի։ Կարող ես պարտվել, բայց նորից կպնել։ Այո։ Այո։ Եվ կարող ես նույնիսկ փոխել։ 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 Դա քո հայացողությամբ է։ Որքանով դու կարող ես դիմանալ։ Որքանով դու կուզես։ Կուզես մի հատ 4 մեկ հատ 4 կկպնես, կուզես 2 հատ 6 կկպնես։ Իսկ եթե ես կպնեմ 4 ռաունդ, 6 ռաունդ, 8 ռաունդ չեմ կպնի, միանգամից կպնեմ 10 ռաունդ։ Միանգամից 10 ռաունդ։ Միանգամից 10 ռաունդ։ Այսինքն կա 6 ռաունդ, 4 ռաունդ, 6 ռաունդ, 8 ռաունդ եւ 12 ռաունդները ամեն մեկը չի կարա մասնակցի, որովհետեւ 12 ռաունդը կպնում են մենակ աշխարհի չեմպիոնի եւ համար 1 բրոնզկամարտիկ, որ դառնում ես այդ ժամանակ։ Չի լինում տարբերակ, եթե դու լինում ես 8 ռաունդ անոնց մենամարտի չեմպիոն, դա պետք է պարտադիր լինի միջազգային կարգի մրցումներ։ Չեմպիոն աշխարհի, եվրոպայի հնարավոր չէ։ Ոչ։ Վարկանիշային մրցումներում դա հնարավոր չէ։ 12 ռաունդ մենակ կպնում ենք, որ մայր ցամաքների առաջնություններն ալինում, ուրեմն ես Ամերիկայի չեմպիոն, երբ որ դառա, 12 ռաունդ մենամարտեցի։ 12 ռաունդ անոնց մենամարտեր։ Այո։ Ինչն է կարևոր բռնսկամարտում։ Բռնսկամարտում կարևոր ասենք շարժողական ունակությունների հիման վրա, ճկունություն, ճարպություն, դիմացկունություն, տեխնիկա, տակտիկա, այո, ինչն է ամենաառաջինը, ինչն է կարևոր։ Դիմացկունության որակը։ Բռնսկամարտում, այո, ամենաառաջինը պետք է ֆիզիկապես պինդ դինես եւ դիմացկուն լինես, որովհետեւ 12 ռաունդ անընդհատ քեզ խփում են, դու խփում ես, պետք է դիմանաս այդ հարվածներին։ Հարգելի արդյոմ, մարզիչներն ինչ խորհուրդներ են տալիս մենամարտի ժամանակ։ Մարտավկաները, այո, մենամարտի ժամանակ։ Դե գիտեք, մոսա պրոֆեսիոնալ բռնսկամարտում մի հակառակորդի հետ եթե կպնում ես, ուրեմն մինչև այդ մենամարտը դու զապիսները նայում ես։ Այսինքն տեսանյութը դիտում ես, ինչպեսի ես, ինչպեսի հակառակորդի հետ ես կպնում։ Իսկ սիրողական բռնսկամարտը մի քիչ ուրիշ է։ Այսինքն չես կարող իմանալ, թե ում հետ պետք է մենամարտես հաջորդ մենամարտը։ Պետք է նայես բոլոր երկրների մարզիկներին, որոնք ներկայացում են։ Իսկ պրոֆեսիոնալը տարբերվում է նրանով, որ կարող ես նայել այդ մենամարտը, ուս մենամարտը գիտես, ում հետ ես կպնելու եւ ինչ սխալներ ունի քո հակառակորդը։ Իսկ լինում է, երբ որ մարզիչը տալիս է մի հրահանգ, այսինքն ասում է, անընդհատ պետք է լինես փակ, միայն մոտիկ տարածությունից պետք է հարվածներ հասցնես հակառակորդին եւ այդ ամենը բացասական ազդեցություն է բերում, փորձում է փոխել մարտավարությունը, շատ կտրուկ։ Մարզիչը փորձում է փոխել մարտավարությունը, որպեսզի կարողանաս մի ուրիշ արդյունքով հասնել հաղթանակի։ Ուրեմն այդ, որ ես Ամերիկայի չեմպիոնի համար կպնում եմ այդ մենամարտը, մարզիչս եւ մենեջերս անկյունում ինձ ուրիշ բան էին հուշում, բայց ես չլսեցի իրանց։ Այսինքն դու ճիշտ արեցիր, չլսեցիր, թե սխալ արեցիր, չլսեցիր։ Եվ կարամ ասեմ սխալ արեցի, եւ կարամ ասեմ ճիշտ արեցի, որտեւ ես այդ մենամարտը հաղթեցի ու իմ ուզած ձևով հաղթեցի։ Սա իմ կարծիքն է, ով մարզում է մարզիկին սկզբում, այսինքն պատանեական տարիքում, նույնիսկ երիտասարդ տարիքում նա միայն իրավունք ունի խոսել։ Այո, անպայման, որովհետեւ մարտավական, այո, մարտավական է եղել այդ տարիների ընթացքում ինքն է ինձ ուսուցանել, որովհետեւ լինում են դեպքեր, երբ ընդհանրապես տեղյակ չեն լինում մարզիկի մարտավարությունից, այսինքն տեղյակ չեն, ծանոթ չեն, թե տվյալ մարզիկը ինչ հարվածների է տիրապետում, փորձում են ասում են կատարիր աչակողմնի հարված, կատարիր ծախակողմնի հարված, բարից վեր։ Եմ մարզիկը լսելով մարտավկային, անընդհատ կամ ինչ-որ մենեջերի, անընդհատ շեղում է եւ արժանանում է ծանր հարվածների, ինչու՞ չէ նաեւ։ Լինում են դեպքեր, շատ են լինում այդպես, թե պետք է եղել է, շատ դեպքեր է եղել, որ երբ որ մարզիկը լսել է մարզիչին,
Դա իմ համար չեմ ասում, ընդհանրապես մարզիչին, բայց ինչ որտեղ մարզիչ նորից սխալվել է, բայց մարզիկ իր իմացածով արել է եւ ավելի լավ է ստացել։ Այո, լինում են դեպքեր, ինչու՞ չէ։ Ես որպես մարզիչ լինում է դեպքեր, որ մարզիչը մենամարտի ժամանակ սխալվում է, այո։ Ծանոթ չլինելով հակառակորդի գործողություններին, դրա հետ միասին պրոֆեսիոնալ բռնցքամարտում պարտադիր ես գտնում եմ, որ մարզիչը մարզիկի հետ միասին պետք է դիտի հակառակորդի տեսանյութը, որպեսզի կարողանա նրանք միասին ուսումնասիրել, հակահարվածներ ուսումնասիրել։ Ես արել եմ 17 մենամարտ, ես ոչ մի անգամ իմ հակառակորդների մենամարտները չեմ տեսել։ Չես գտնում, որ դա սխալ է։ Չէ, ես կարող եմ սխալա, ես ինչ, բայց պրոստե ես իմ ես տենց եի գտնում, որ ես պետքա չնայեմ, ինձ համար դա ավելի ճիշտ էր էլի։ Արդյոմ, եկ մեր հեռուստադիտողներին սովորեցնենք, ցույց տանք ավելի ճիշտ եւս մեկ հարված։ Ինձ համար անչափ հետաքրքիր է, ինչպես է կատարվում ձախակողմյա կամ աջակողմյա կողային հարված, այո։ Ցույց տամ։ Նույն ձևով կանգնում եմ։ Նույն կանգնվածքով։ Նույն կանգնվածքով։ Մի փոքր ձեռքս գալիս առաջ եւ օփ թեքում եմ։ Սա կողմա ձախը կողքի հարված է, այո։ Իսկ երբ որ ես կանգնում եմ այս դիրքում, այսինքն կարողանում եմ փակել ծնոտս։ Որ ծնոտը փակում եմ։ Դու պետք է շեղես։ Շեղեմ, այո։ Պայման, որպեսզի ես ձեռքս իջացնեմ ներքև։ Իջացնեք, ես իմ հարվածը կատարեմ։ Դա նշանակում է, որ շեղելը ինչպես, այսինքն հարված հասցնել որովայնին, որպեսզի ձեռքս իջացնեմ վար։ Ես որովայնին հարված անեմ, ես ֆինտ անեմ։ Ինչ անեմ։ Փորձեմ ֆինտ խաբել ձեզ։ Ահա, ինձ խաբել։ Խաբեմ, որ դուք ձեռքի իջացնեք, ես վերևից ցույց տաս հարված, որպեսզի ես շեղեմ իմ ուշադրությունը։ Ես կատարեմ վերևի հարվածը։ Խնդրում եմ, եկ ցույց տաք։ Ցույց տամ, ուրեմն ես անում եի այս շարժումը։ Այո, այդ ժամանակ ես ձեռքերս իջացնում եմ ներքև, ես կատարում եի վերևի ձախը կողմը։ Անոթա փորձում ես խաբել։ Մեկ խաբելուց հետո նա չի կարողանում կողմնորոշվել, որ դա ուրեմն ես ընդհանրապես շատ արագ եմ եղել։ Այո, իմ հակառակորդները չեն հասցնում կողմնորոշվեն։ Կողմնորոշվեն ու հարվածին պահեն։ Ես ցույց եմ տվել նույն հարվածը, նույն փորձը, ցույց եմ տվել նույն հարվածը կատարել եմ 4-5 անգամ եւ այդ հարվածը անցել է։ Անընդհատ դիպչել է հարվածը։ Կպելա։ Այո, կան այդպիսի դեպքեր, մեր օլիմպիական մարզաձևերում կան մարզիկներ, որոնք բոլոր հակառակորդներին, թե հարվածայինով, թե մշամարտայինով ցույց են տալիս իրենց ողջ գաղտնիքը, մեր Արմեն Նազարյանին, անընդհատ նույն բռնվածքով սաղինել բոլոր հակառակորդներին, այո, գցումը կատարում էր եւ նաեւ բռնցքամարտում նույնպես։ Ասենք Հակոբ Կոֆյան Իսրայելի։ Ես չեմ գտնում այդպիսի տեխնիկապես պատրաստ բռնցքամարտիկի, շատ լավ տեխնիկա, լավ տակտիկա, լավ պատրաստված բռնցքամարտիկա։ Մինչև այսօր նա Սովետական Միության լավագույն բաքսորների մեջ առաջինն է եղել։ Առաջին բռնցքամարտիկը։ Առաջին բռնցքամարտիկ։ Ինձ համար հետաքրքիր է, երբ ես դիտում եմ բռնցքամարտիկների, նրանք ձեռքերը ներքև են իջացրած, այսինքն վար։ Մանկապատանեական տարիքում, երբ մարզիկը ընդունում է բռնցքամարտի, նրան սովորեցնում են կանգնված, կանգնված։ Նա մարզման ընթացքում դաս իրակում է այնպես, որ կարող է ձեռքերը վար իջացնելով հակառակորդին հասցնի հարվածներ։ Դեպի տարիների ընթացքում, երբ որ արդեն մի քիչ ձեռք է բերում նոր կանգնված, կանգնված, հետո մի քիչ վստահություն փորձ, այո, արդեն կարող է ձեռքերը իջացնի, ձեռքերը իջացրած մենամարտի։ Պրոֆեսիոնալ բռնցքամարտում կան այդպիսի մարզիկներ, որոնք որ ձեռքերը ներքև են։ Կան, շատ կան։ Շատ պրոֆեսիոնալ բռնցքամարտիկներ կարողանում են ոտքերով պարել, այսպես ասած։ Ոտքերով պարել, ի՞նչ է դա նշանակում։ Մենակ պրոֆեսիոնալ բռնցքամարտիկները չէ, սիրողականում են։ Սիրողական բռնցքամարտում մարտիկ կան, որ նորից օրինակը բերեմ Հակոբ Կոխյան Իսրայելին, որ ոտերի վրա նա պարում է։ Այսինքն ի՞նչ է նշանակում դա պարել։ Եթե ես կանգնացեմ աչք կանգնվածքով, այսինքն աչք ոտքսի հետ, արագ շարժման դեպքում կարողանում եմ փոխել կանգնվածքս, բայց չէ փոխում, բայց տեղաշարժ անելով հակառակորդը միանգամից շեղում է նրա կանգնվածքը։ Այո, այո։ Այսինքն մտածում է, որ պետք է այս պահին աջ ձեռքի հարվածը հասցնել, բայց ձախ ձեռքի հարվածը հասցնում ոտքի շարժումները փոխելով։ Միշտ այդ օրինակը բերում են Հակոբ Կոխյան Իսրայելին, որ նրա նման ոչ մեկ ռինգում, ասում են նա ռինգում պարում է։ Ռինգում պարում է։ Միշտ այդ օրինակը բերել են մենք։ Ես փոքր եմ եղել, միշտ լսել եմ, միշտ այսօր էլ արդեն ինքը իր աշակերտներին ասում է։ Այդնին ոչ։ Մարզում, այո։ Ինչ կցանկանաս մեր մարզիկների, մեր բռնցքամարտիկների։ Ցանկանամ, որ իրանք իրանց հավատան, լավ պարապեն, ուրեմն իշքանեն, որ ուժեղ լինեն, միշտ սովորելու բան կա։ Անընդհատ միշտ պետք է սովորես։ Միշտ, եթե աշխարհի չեմպիոն ես, բայց էլի սովորելու բան ունես։
պետք է աշխատես, միշտ սովորես։ Արդյոք մենք պատրաստվում ենք միջև 18 տարեկանների բռնցքամարտի աշխարհի առաջնությանը։ Այսօր ես համաձայնեմ այն մտքին, որ մենք ունենք լավ բռնցքամարտիկներ երիտասարդների մեջ, նաև միջև 18 տարեկան երիտասարդների մեջ մենք ունենք պատանիների շարքում, մենք ունենք լավ բռնցքամարտիկներ։ Ինչ եք կարծում, ունենալու ենք մեդալներ։ Անպայման, անպայման։ Եվ նաև մեր համար հարգելի հեռուստադիտողներ, շատ հետաքրքիր մի պահ է, որ այդ միջոցառումը անցկացվում է Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում, որտեղ մենք միասին կարող ենք ոգևորել, ողջունել մեր հայ մարզիկներին, որպիսի մեր ոգևորությունը նրանց ուժ և հաղթանակ պարգևի, այո, պարգևի հաղթանակ։ Շնորհակալություն Արտյոմ, մեր հեռուստադիտողներին մաղթենք աջակցություն, ցտեսություն, մի շնոր հանդիպում։ Հաղորդման հովանավոր Կոնան մարզասրահ։ Կոնան բոդիբիլդինգի և ֆիթնեսի մարզասրահ։ Այստեղ մարզվելու են գալիս բոլորը անկախ սեռից և տարիքից։ Իսկ այժմ Կոնան մարզասրահը ներկայանում է Նորովի։ Այստեղ արդեն գործում է Բասկամարտի երիտասարդական ասոցիացիան, որտեղ պարապմունքներն անց են կացվում Հայաստանի և Ռուսաստանի չեմպիոն ճանաչված մարզիչների կողմից։ Սրահը հագեցած է Հայաստանում նմանը չունեցող Բասկամարտի հատուկ մարզասարքերով։ Պրոֆեսիոնալ սարքեր, սանիտարահիգենիկ պայմաններ, մերսման սրահներ, այս ամենի շնորհիվ ձեր մարզումները կդառնան ոչ միայն հաճելի, այլև օգտակար։ Դրավակայությունն է մեր մարզիչների և սաների ձեռքբերումները բազմաթիվ առաջնություններում։ Կոնան, ձեր առողջության և երկարակեցության գրավականը։ Երևանդ Քոչար, 19 Կոտորակի։